Bruder! Jude, Lascia di morto! Giuda! Che osco? Non ci vedo. Hallo. Ingere. Lass uns einmal schauen, was kann ich noch? Georg. Georg. Georg, ինչ է եղել, Հայաստանից էր, Georg, խոսա, սիրտս կտոր-կտոր եղավ, Georg, ինչ է եղել, պատերազմը, ինչ, պատերազմը, Լուսին, նոր, աղբերս զանգեց, Լուսադեմին է սկսվել, Georg, խնդրում եմ, հանգստացի, չես հիշում, գարնանն էլ զանգեցին, բայց ընդամենը մի քանի օր տևեց. Լուսին, դու ինչ չես լսում, ես քեզ ասում եմ, կռիվ չի է, պատերազմը, Լուսին, չեն կրակում է, խփում են դիրքերին, ու մենակ դիրքերին չեն խփում, տներին են խփում, Լուսին, պատերազմը. Հասա Աշոտ, կոմսերը վերցրու, չէ հենց հիմա վերցրու, հենց հիմա, հա եղավ. Գևորգ, չես լսում ինչ եմ ասում, ուր ես գնում, ախեր հազիվ սկսել ենք գիշերները քնել, հազիվ դու սկսել ես գիշերները քնել, Գևորգ, խնդրում եմ քեզ, աղաչում եմ քեզ, մի գնա, լսում ես, մի գնա, Գևորգ, խնդրում եմ քեզ. Դու չես ասկանում, որ մենակ ես չեմ գնում, հիմա բոլորն են գնում, են երեխեքը, որ բանակից եկել են էլի հետ են գնում, իսկ դու ասում ես մի քանի տարի. Գևորգ, դու քոնը արդեն արել ես, դու քո կրիվը արդեն տվել ես, դու քո պատերազմը արդեն անցել ես, Գևորգ, խնդրում եմ քեզ, աղաչում եմ քեզ, Գևորգ, մի գնա, խնդրում եմ քեզ, ախր, ախր 60 տարեկան ես, Գևորգ, ախր ճահել չես, խնդրում եմ քեզ, ես քեզ աղաչում եմ երեխեքիդ մեծանալը չես տեսել, գոնե հիմա կողքներ եղի, Գևորգ, խնդրում եմ քեզ. 3 տարի, Գևորգ, 3 տարի երկու երեխեն գիրկս գիշեր ցերեք չեմ կնել, Գևորգ. Մի լուր անգամ ամիսներով քեզանից չեմ ունեցել, մտքովս 1000 անգամ հրաժեշտ եմ տվել քեզ, խնդրում եմ, Գևորգ, մի գնա, խնդրում եմ քեզ, աղաչում եմ, ախր ոնց ասեմ, որ լսես ինձ, Գևորգ, մի գնա, խնդրում եմ քեզ, ախր ճահել չես, Գևորգ, այս ժամանակ երիտասարդ էիր, պատերազմ էր, բոլորը գնում էին, դու էլ գնացի, ես մի բառ անգամ քեզ չեմ ասել, Գևորգ, չեմ նվտվացել, խնդրում եմ քեզ, մի գնա, Գևորգ, հազիվ եկել ենք Ամերիկա, հազիվ սկսել ենք նորմալ ապրել, խնդրում եմ, այդքան ընկերներ ունես, այդքան շրջապատ ունես, Գևորգ, ուզում ես բոլորից, բոլորից գումար կհավաքենք, ուզում ես տունը վաճառենք, խնդրում եմ քեզ, ինչ ասեմ, որ լսես ինձ, Գևորգ, մի գնա, խնդրում եմ քեզ, Գևորգ, խնդրում եմ, ինչ անեմ, որ լսես ինձ, Գևորգ, ինչ ասեմ, Գևորգ. Ասա,
Ասա Գևորգ ջան, բարով գնաս ասա, ոնց որ այն ժամանակ ասացիր, ասա հաղթանակով վերադառնաս, ոնց որ այն ժամանակ ասացիր, ասա վերջ, ես գնում եմ, այս հարցը քննարկման ենթակա չի, ես իմ կիսատ թողած գործը պիտի շարունակեմ, ու դու գիտես թե ինչի, դու գիտես թե ես ինչի, ես կան տարի չէի քնում, այդ վախից չէր, այդ իմ կիսատ թողածից էր, ես ես 20 տարի է գիշերներ ներազիս Արմենին եմ տեսնում, իզ ասում ես արի փողու արկենք, որ մտածեն, որ ես հերոս եմ, չէ, դու ինձ լավ ես ճանաչում, այդ բանը պիտի չասեիր, մի կնա, ուզում եմ մի կնա, մի կնա, գտրում եմ կեզ մի կնա, Անիկը խուտ մազգա, մի ամեք սանրես, հա? Սա այլուկ ծար ենչ կեն ես? Թող ու վարդը չէ։ Կևտում նինչ ես էլ։ Ոնց կա։ Հերխեքը կնաց էին, լուսին ասել եմ ճիշտը։ Հա, ճիշտ ես էրել։ Չնայդ ես տունը խապել եմ։ Հա, մեր ես կասկնա որ կնացել եմ, բայց Արմենի համար բան չի դե։ Սել եմ Ռուսաստան եմ ճամպե։ Բը, անձ երեխ ուտեղ են դրել։ Որ թողեր բան եմ կսեի, կբացատրեի, ամիսպես առանցել ու ինչը հերտա, գոնի հաջող կենի։ Լավ, ճուտո, հեսա որ գնանք, արդեն բարևն ու հաջողի կարետ կասես, չնեղվես, բայց ճուտո ասում եմ կարողը չգաս։ Ահա, սկսվալ։ Ճուտո, կեցի մեր օպեն, կետովկա, մեկ եմ որ չգավ հետո բդիկա։ Ավել լավ է հմիկա հետ ներսեղնի։ Ավոր մի բան ընլնի հարութ։ Ինչ պտի եղնի, հեջ բանը չի եղնի, հետը չենք։ Ուր, շալվարն էլ տուր։ Նա։ Մի հատ էլ ճուտոյս հետ մենակ նկարել։ Դա վսիոտ հարգիք ես նկարվել, հասկծանք ու ժամանակի չէ։ Կանգնեք էլ է, պամբ դիսեմ։ Ես քանի օրը գիշեր ցերեք կրվել ենք։ Մեզնի չադեր ես քանի գիշեր չեն էլ քնել։ Մեր ընկերների չադերն էլ չկան։ Տղեք ես շատ լավ գիտեմ, որ սաղդ մեր մարդու նման պատրաստ է առանց իմ սելուսել կանգնիկ սամանին մինչև վերջ։ Ու առանց իմ սելուս սաղդ շատ լավ կհասկնա կուր տեղեք։ Էդի շուցակեր ես, բայց սաղ կողմերից կհարձակվին։ Ընդեղ տղեք իրանք են, իրանք շատ թվով ու շատ զենքով։ Կամանդիր, դու ինձ հրամանտու, ես սաղին կռցնեմ։ Ճուտո սպասի, ստեղ էլ մենք ենք։ Մեր հողը մեր հայրենիքը պահելու ցանկությամբ։ Սիկ մեզի համար նորություն չէ տղեք, սիկ շարունակությունն է։ Ու ես համոզված եմ, որ սաղս, մեր մարդու նման պատրաստ ենք, մինչև վերջ կանգնենք թուրքի դեմը։
Թշնամին կարող է մեր մեռնելը տեսնի։ Բայց մեր թիգունքն իրավունք չունի տեսնելու։ Թշնամին մեզի մեջքով բդի չտեսնի, տղեք, մեզի փախնելով բդի չտեսնի։ Հասկացաք։ Չել տեսնի, կամանձիր։ Ցավները տանեմ, տղեք։ Սաղիթ համար, առանձին պատասխանատու եմ։ Չքաշեք։ Ես արդեն ընդեղ խոստացել եմ, որ սաղը սեկուց մեմ արտու նման կեղնենք տեղում։ Պարզե։ Ճիշտ այդպես։ Ճիշտ այդպես։ Մեր ծնողների, մեր երեխեքի ու մեր հայրենիքի համար տղեք։ Դե պատրաստվեք գնացինք։ Ախրը տենց բան են անում, Չուտո ջան։ Հարութ։ Հետո, Արմեն։ Հետո, գլխիս հերոս ես դարձել։ Թե կմտածես ինձնից շատ բան հասկնաս։ Քեզի կտված տեղ քեզնից դուխով տղա չկա ծո։ Հարութ։ Չես հասկնա ուր դեղ ես ծո։ Պատերազմ է այդ տղա, պատերազմ։ Մենակ առաջ վազելով չէ, մեկ-մեկ ես գլխի զորտու։ Հարութ, լավ, հանգստացի։ Թող։ Իսկ եթե դուղեղը չունիս, ուրեմն ենթարկվի այն մարդուն, ով որ ունի։ Հասկցար։ Քեզ հետ եմ, հասկցար։ Հա, այսքան ճիշտ այդպես։ Վախեցածա։ Ստեղ կարկու կանոն պետք է եղնի։ Ես ձեզի համար մանգապարտեզի ավակ չեմ, որ ուզենաք լսեք, ուզենաք չլսեք։ Մյուս անգամ սպես բան Արմեն։ Մյուս անգամ դու հրամանին չես ենթարկվել։ Հարցը դուստավով գլուծվի։ Հասկցակ։ Հասկցար։ Քեզ հետ եմ, Արմեն, հասկցա։ Հասկցա։ Ջեր է վարու հասկցա։ Արուս, լավ, հանգստացի։ Չմտածես, թե ճղայնացած եմ կգորգրամ։ Մյուս անգամ էլ չես ենթարկվել, Արմեն, կճամպեմ կերտաս մորդ կողքը խելոք կնստիս։ Հասկցար։ Հասկցա։ Տղեք, դուք էլ լավ եղեք։ Լավ նայեք ձեզի։ Ձեր ընկերները կսպասեն կևոր։ Արի, արի, Չուտո։ Դու խտել տեղը պայչուն էղ մյուս։ Շատ։ Ծապմա, հա։ Հբ ինչ են է, կևոր։ Ես գիտեմ, որ քեզ ասեմ։ Ինչքան ասես, թշնամի ուներ, բոլոր կողմերից հեռուն գնացի։ Ջան, մեռնեմ ձենից։ Ձերք ձերքի տված, մեզ բս կտեցին, ուսուսի տված, արյուծի նման, ետ բերենք հողը փառքը հայության։ Ուսուսի տված, արյուծի նման, ետ բերենք հողը փառքը հայության։ Հայեր, միացեք, միացեք, հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք։ Հայեր, միացեք, միացեք, հայեր, Գևոր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք։ Դեր ճամփա ունինք, պիտասնինք Սասուն, Քաչերի հողը մեզ է սպասում, Չուտո, շառնակի։ Դեր ճամփա ունինք, պիտասնինք Սասուն, Քաչերի հողը Չուտո, մեզ է սպասում, Դեր ճամփա ունինք, պիտասնինք Սասուն, Քաչերի հողը Չուտո, դե երկ եք էլի։ Լավ թարգեմ ստի, բանկապես։ Հայեր, միացեք, լավ եք երկես։ Աստված առաջ, հեսա պատերազմը պրծնի, մի հատ երկ եմ ձայնագրվելու, Արութ։ Մի լուշադիր լսեմ,
Եմ ինչ որ կսեմ խոսքս չես կդրե, ու խելոք կսես հայղավ։ Հրամանատարը դու ես, ես ով եմ։ Հենց հրամանատարը ես եմ, ուսիք հրամանը։ Ասալ է, հրամայի, հրամանատար։ Կև մենք ամեն օր առաջ կերտանք, ինչքան շատ առաջ կերտանք, կտկան կռիվն ավելի կթեժնա։ Հետո։ Ես երկուց շատ կարևոր առաջադրանք ունիմ, շատ կարևոր։ Գիտեմ, գիտեմ։ Գևոր, երտվի օրենձի բանը մեղնի Արմենի ստիրություն կենես։ Ես քեզի պետքա բանը լինի։ Գևոր, կխնդրեմ, երեխուդ պես կողքը կեղնի Սառավոտից իրգում, գիշեր ցերեկ ամեն րոպե կև։ Մի ամ հաց էլ ունենաս, մե փշուրեմ Արմենիս բաժին քանես։ Գևոր, երտվի։ Ախր շատ ճայլ է կև, կյանք չի տեսել։ Մերս էլ միջև մի Արմենի մասին խոսալուս կսեն երեխես։ Իմ լուրսոր լսե, մերս բան չի եղնի, ձեռու ոտը կթուլնա կուկա կերեզմանիս, լաց կեղնի, հետը սկռիվ կենե։ Բայց կաբրի։ Մերս իմ մեռնելուս լուր են կանել լսե, որ հաստատ կդիմանա։ Գևոր, բայց Արմենի նոր բանը մեղնի, մերս հաստատ չի ապրի։ Հարութ, ոչ մեկին էլ ոչ մի բան չի լինի։ Եվ կխնդրեմ, երեխուդ պես նորից կկրգնեմ, կողքը կեղնիս, միշտ, սաղ կյանքը։ Հա, ու չմորանաս, կամուսնասնես անպայման։ Հա, թող երեխա ունենա։ Կնիկնել որ թողնա, թող տղանը Հարութ տնե։ Դե թող տնի, ինչ ասեմ։ Հարութ, ուշադիր ինձ լսի, մենք երեքով եկել ենք, երեքով էլ հետ ենք գնալու։ Հաստատ հետ ենք գնալու, Հարութ, այդ դու իմացի։ Կևսիկ պատերազմ է, ստեղից սաղ չէ, որ հետ կերտան։ Ու մեզնի չադերն էլ հաստատ ստեղ պտի մնան։ Չի դեմ, դու մենակ մի բան իմացի, որ ճուտը, ոնց ասեմ, իմ երեխուպես սիրում եմ ճտին ես, ոս սիրտը հանգիստ լինի էլի։ Դրա համար էլ, Հարութ ջան, ես մի ժամը ասում եմ, բարձր շատ, ճտին էլ ասեցի, եսա մի հատ առանձնահատուկ քեզ էլ կասեմ, ոչինչ, մի րոպե, Հարութ ջան, լսի Հարութ, դեռ ճամփա ունինք, պիտասնինք Սասուն, քաջերի հողը մեզ է սպասում։ Այերը միացեք, այերը։ Դեր մարդեր էին գնում, այդ օրը մի քանի դիրքեր պետք է հետ բերեինք, կարևոր դիրքեր, ու մեզանից յուրաքանչյուրը պատրաստ էր իր կյանքով մի միլիմետր էլ մոտեցնել աղթանակը։ Մենք ամեն մեկս պատրաստ էինք մեր կյանքը տալ, բայց ոչ մեկս պատրաստ չէինք մեր ընկերոջ կյանքը տալու։ Աչի վրա! Ու այդ մեզ ստիպում մեր ընկերոջիցդ մի ոտ առաջ գնալ, ու մենք անընդհատ մեջ կուսպահում էինք իրար։ Դիրքերը հետ բերեցինք, բայց տղերքից ոմանք այդ օրը հավերժ մնացին սահմանին։ Մնացին, որ մենք այդ հաղթանակի գինը երբեք չմոռանանք։ Մնացին, որ մեր բոլոր հաղթանակները իրենց անունն ունենան։ Գեր Ջուդաս։ Ջուդաս, Արմենից մեկ, Գևոր երբել ես, Արմենաս։ Thank you.
հայրենիք կարոտելուց քեզ եմ կարոտում։ Դու ես իմ հայրենիքը ճուտ, ախր քո արյունից էլ կա ես հողի մեջ, ախր քո նման տղերքի կյանքն այս հայրենիքը հայրենիք դարձնում։ Դու ես տարիների ընթացքում ոչ մի օր մտքիցս դուրս չես եկել, ամեն քայլ անելուց առաջ քո փոխարենել եմ մտածել, կանեիր թե չէ։ Ես կյանքում չազատվեցի են զգացողությունից, որ քո կյանքն եմ ապրում, բախտս չբերեց, ես գնայի, բախտս չբերեց իմ կողքին պայթեր էդ անտերը, որ ես ինձ ամբողջ կյանքում ինքս ինձ չմեղադրեի, որ են օրը չպրկեցի քեզ, ես ոնց մոռանամ հայացքդ, ոնց մոռանամ, որ սպասում էիր հեզա, Արութին կտանեմ ու կգամ, ու հիմա անընդհատ ուշքումիդ կսեմ տեղերումա, որովհետև ես տենց էլ հետ չեկա, իսկ դու սպասում ես, հիմա էլ ոտքի են կանգնել, ուզում են գան, ուզում են են հողը մտնեն ճուտ, որ քո արյունով ես պահել, բայց ես կթողնեմ, բայց այդ հողից մի բուր կտամ դրանց։ Լուսինը ասում ա, դու քո կռիվը կռվել ես, Լուսինը չգիտի, որ դու խրամատում սպասում ես ինձ։ Արմենս են կան երազանքներ ուներ, նկարիչ կուզեր դառնար, չես եկել, ես քեզի բան էի սել, ես քեզի բան էի խնդրել, դու իրավունք չունեիր, ես քեզի հազար անգամ սեցիոր թողնձի կնաճտիս մոտ Գևոր, միլիոն անգամ քեզի սեցի մերս չի ապրի Գևոր, միլիոն անգամ սեցի երեխուդ պես կվերաբերվիս Գևոր, երեխուդ կթողայիր Գևոր, ես էլ հետ պտի կամ, ես կդրածս ոտով պտի հետ կամ, կրվիմ ու մենք պտի հաղթենք, բայց դու իրավունք չունիս կրվելու, դու պտի չկրվիս, դու իրավունք չունիս իմ հրամանատարությանս տակ կրվելու, Աստծար, հրամանին չենտարվող զինվորն իրավունք չունի կրվելու, քեզի պիտի չթողամ կրվիս, գնաս տեղից, կնակսեմ, Արութ, դուրս կնակսեմ, դուրս, Արութ ճուտը չեր ապրելու, ես եմ առաջինը վազել գնաց էյամոտ, ես եմ տեսել, որ չեր ապրելու, ախր ես կեզ ոնց բացատրեմ, ես կեզ ոնց բացատրեմ, որ դու հասկանաս,
պարուտ կոնը, նրակ ոտ կտա։ Եթե ես այդ այչ ուտի մոտ, կեշ չէ հասցնի պերկեի։ Բայց ես գնացի եմ, բայց ես գնացի եմ, տրեքնեկան շուտ հետ եկա, շուտ հետ եկա կոմոտ։ Արուտ չեր ապրել ու ճուտը։ Չեր ապրել ու։ Արուտ ես հետ եմ գնացել։ Հաստատ իմանալով, որ չի ապրել ու ես հետ եմ գնացել։ Իտես ինչ եմ հետ գնացել, որ մարմինը բերեմ, բայց չասրեցի, աստված չանի, որ մի օր դու տենց ընտրության առաջ կանգնես, Արուտ, աստված չանի, բայց իմ խելքը ոնց աշխատեց, որ ես կպերք եմ, բայց չատ ինչ է, գիրան, կներես ինձ աղվերս։ Կնամ, խնդրեմ կկնամ, Arıyor. Yes, kesi çamas alırım. Danas duruç panas tu. Çeslasa. Yes gitte. Yes işuma. Դեր համար էլ միշտ մեղադրել եմ, ինձ որ լսել եմ քեզ ու չեմ եկել։ Ես գիտեմ, որ դու ինձ չես ներել, բայց ես ամբողջ կյանքում ճանապար եմ փնտրել քեզ մոտ գալու։ Ինձ համար շատ ծանր է եղել, Արուտ, սկզբում քեզ կորցնելը։ Ես ծանր բեռը շատ դժվար է տանել, ճուտը, հետո մամատ, ու ես բերի տակի ես կրացել եմ։ Ես չգիտեմ, թե դու ոնց պիտի ինձ ներես, բայց ես այդ ճանապարը միշտ փնտրել եմ։ Ես գիտեի, որ ոչ մի բան չի ստիպելու, որ դու ինձ ներես, որոյթեր դու հառաջինը հրամանատար ես հետ ու նոր ընկեր, իսկ ես կո հրամանը չեմ կատարել։ Համիան, ես բան չի փոխվել, դու ընկերը չեր, ասկցեր։ Ես համար ես եգել ես որս եմ ես կզի կները, եգել ես որ էրտաս հետո հաշնի վաբրես, իզոր, չէ Արուտ, եկել եմ ասեմ, որ արի գնամ, Արուտ, արի,
Արի գնանք դու, դու էլի կհրամայես, ես էլ կենթարկվեմ քո հրամաններին, ես իմ ամբողջ կյանքում մտածել եմ, թե ոնց բերեմ հետ մեր ընկերություն. Ես հիշում եմ են խրամատում, մենք պատրաստ էինք իրար համար կյանք տալ, այդ ես լեն ու բոլ աշխարում մենք կործրեցինք իրար, ու ես միշտ մտածել եմ, թե ոնց է հնարավոր մի բան անել, որ այդ մեր ընկերությունը հետ գա, ու հանկարծիան իրան ստացվեց, կռիվա, պատերազմ է, կրակում են կամանդիր, թուրքը էլի գլուխա բարձրացրել, կամ իրանք են, կամ էլ իրանց շան որդիները. Մենք պետք է գնանք Հարութ, թուրքը էլի զարթնելը, մենք պիտի մեր են կիսատ թողած գործը վերջացնենք, մենք էլի պիտի գնանք մեջ-մեջքի կանգնենք ու վստահ լինենք, որ մեզ թիկունքիս չեն կարախպեն. Հարութ, ես ուզում եմ իմ հին ընկերոջ հետ պատերազմ գնալ ու իրար հետ հետ գալ, մի մոռացի ճուտին, Հարութ, ես ես պատերազմում ընկեր եմ կործրել, ուզում եմ գնամ իրան հետ բերեմ. Ճուտը սպասում ա, մոռացել ես, հսկա երկիր է, Հայաստանը մեր, ու իշքան ասես, մի ժուն էր բոլոր կողմերից, հեռուն գնացի, ձերկ ձերկի տված, մեզ բսկտեցի, Ուսուսի տված արյուծի նման, ետ բերենք հողը պարկը հայության, Ուսուսի տված արյուծի նման, ետ բերենք հողը պարկը հայության. Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք,